Սիսիանի ուխտասար եւ մեծ իշխանասար լեռներից իջանք, այնտեղ ցույց տվեցի, որ թուրքերը եկել են, դիրքավորվել են, հիմա շորնոխում ենք։ Եվ այստեղ ես խուլիգանություն եմ արել, ամբողջ գիշեր չեմ քնել, գոռացել եմ, որ թուրքեր հելեք ռադ եկեք այստեղից, միջև ժամը 4-ը։ Այսօրվա դրությամբ արդեն առաջնագիծ է դարձել այս գյուղը, եւ գյուղի կեսը հայտնվել է թշնամու ձերքում։ Հիմա դուք տեսնում եք ռուսական դիրք, այսպես ասած պոստը, BMP-ով իրանց վրանով, մեն մեր գաբինը, այս կոմը ծառի հետևը, մյուս մասը գյուղի, իրանք 12 տուն վերցրել են, այդ ամբողջ գիշեր, այդ 12 տան տղամարդկանց հետ նստել ենք, քանի որ ես իմ ըմբոստ բնավորություն ունեմ, միացրել էինք հայերենասիրական երգեր և միջև վերջ մաքսիմումը դինամիկները դրած հագորում էինք, երգում էինք, որ դրանք չքնեին, իսկ թվումա որոշակի ձևով նաև ստացվել է մեզ մոտ։ Այնպես որ շատ ծանր է, ժողովուրդ ջան, սենց երևանցին վաբշե չի պատկերացնում ինչ վիճակ է, լուրջ եմ ասում, նույնիսկ մարզերում գնում էինք, ճանապարհին կռիվ դավով ենք գնացեք, որտեղ որ կանգնում ես, ոչ մի բան չես խոսում, բարևում ես, անդհատ խոսում են Նիկոլի մասին, Նիկոլին պտի ընտրենք, ընտրությունների մասին, Քոչարյանն է սահանձն է, խայտառակություն է, լուրջ եմ ասում, լացդ գալիս է, ուրիշ թեմա չունեն, իրենք ուրիշ մարդիկ չգիտեն, ու երբ որ ուզում ես ասես, ինչ է եղել, ասում են մարտի 1-ը արե Քոչարյանը, հոկտեմբերի 27-ը արե, հետո էլ ասում են, լավ բայց Նիկոլը ձեզ ինչ արե, 7000-ից ավել երեխու գլուխ ակեր է, 10-15000 մենք վիրավոր ունենք, չէ անհնար է, այդ զոմբի բառն էլ չի սազում, լուրջ եմ ասում, չգիտեմ, չեմ հասկանում մարդկանց, կործանվում ենք, լուրջ եմ ասում, պրոստը կործանվում ենք, ասա, ասա թուրքը, իրա դրոշով, թողեմ ձեզի, խնդրում եմ ներողամիտ լինել, որովհետև նախորդ կադրերը այդքան է որակյալ չէին, հեռախոսով եմ արել, հատուկ թույլտվություն է հիմա էլ պետք, այսպես հետո միացրեցինք պրոֆեսիոնալ կամերան, հիմա դուք թուրքերի դիրքերն եք տեսնում, ճանապարհը կիսում է հայկական և թուրքերի կողմից գրաված շուրնուխը, հիմա իրանք համ ուղիղը տեսնում էին, այն այդ աչի վրա դրոշի մոտ, վերևից իրանց կամերանը օնլայն մեզ տեսնում էին, իսկ մենք իրավունք չունենք իրենց նայելու իբրև թե անհոգ չստիկներով առավոտյան նախաճաշի սենց հանգիստ գնալով ու նկարելու պահին մի գյուղացի մոտեցավ, խոսում է, հլը լսեք ինչ է խոսում։ Չեմ հավատացել, որ պիտի կյան ստեղ, չեմ հավատացել, որ պիտի կյան հասնելու չես, դրանք միատ նենց խարնված են իրել, որ տես նայել, ես կեմ եմ ես ստեղ մոստում այլ են, դրանց նայել, տեսնամ հինչ են անել, նրել եմ նայել, նրից իչնում են, կեմ ես ներքևը դուրգով չունք չունք, չոբանները, պոբանները ամենաշատ պենն են գիտում, հիմա ես գյուղում ինչ կատարվում է ես միաստեղ են, միատները են, ֆորֆորում են ինգի, պրոստը մեր հողերը չտային են, միտ չէ են։ Ով տվեց։ Ով տվեց։ Ես իմ կեզ եմ հարցնում։ Եթե
Մեր տան ղեկավարը ես եմ։ Մեր տան ղեկավարը հասարակ մեր տունն է ներծում։ Եթե ես իմ տանս ասեմ, ես ինչ պանս եմ ենցա, երկու կողմն եմ մի աղջիկ, աղջիկը զամուսնացրած է, երկու տղերք զամուսնացրած, ամենք հիմա մեկն եմ արել։ Երկուսն էլ առանձին են ինձ ես պահին։ Ես մենակ եմ ստեղ, կնել դուսին։ Բայց երկուսն ես եմ, ես ուրակեն զանգեմ ասին, ոտքում ես դերին է, իրանք երկուսն են ես ես դալ պատիս։ Առանձը պիտ, էլ չարձին են ինչ է մարենք է։ Մա եթե ես եմ տունը ծրիվ են տանք, ովա ծրիվ տալիս։ Սայլա, էտել ամայն պաննա, նիկոլ չտուվեց։ Երջի կորնեցիմ, ես ոչ մի կուսակությունիցիմ, ես անկախ մարդիմ։ Ասմա Սերժը, պանա, ասի։ Երգով պրեզիդենտ ուղիկ, Քոչարյանը, Սերժն ու Քոչարյանն են տվել։ Արա դու ես ես պահին նստած գահին, դու ես նստած, դու հեր նստավ ես կծում, դու մի տուր, իրանք տվալ են, լավ են նրանք, տվալ են, դու էր մի տուր, եթե խելուկ մարդը մտածում է, ու է ունի, դու մի տուր, իրանք տվալ են, հա, ես տամ եմ, դու մի տուր, ասե ես չեմ գտում ու ուտնչա կատարում, իշտ է բերությանց, Ընտանիք կամ երգիր, ընտանիքը փոքրացրածը երգիրը մեծացրած, քեզ են տիրալ ղեկավար, պաշտանի երգիր հետ։ Հա, ինչ ասում։ Հանի, ոտղարը հանի, ստեղից, ասում ծավը տանել, ես մեր հողն է, դու չի գիտես։ Դու անձապ դու չգիտես, ես գորիսեց եմ ասում, դու հիշ գիտեմ շեղից ես, իմ հերս, ես տանքով, հայքը եղա եմ լել, լրիվ ինձ պատնելա, ած է շտաբի պետի տեղակալը, շտաբի պետի տեղակալը, գնդապետա, եկել այն է նրկան է, ես են է ոտխալ պահում է, ասմա տղաջան, Ստեղից թողի գնա, կեզ կերում են պրնեն տանը, տանը, ասան ինչ է դե հելակայվելը դեկտեմբեր ամիսը, դեկտեմբերի տասը պենն այլ էր, կերում են կեզ պրնեն տանը, ասան բա ինչ է դե հողերը հետ էք տանը, ասման չէ դու ստեղից կեր, մեկ էլ ասմակար ասին սավմանները ծուստասը, Ասեն են շեղ ես ուզում ծույս տանք, որտեղն ես ուզում, ասում են ես ես ուզում, ասեն ես ես ասեն ես կեմ են, են տնել է, են տնել է, են տնել է, վերջի տունը չի են, վերջի որտանից ասեն մասել է, որ ուտանի կողմն է կար, ասեն ես, ասեն են մի չխ ընձոր ես կեն մի չխ հոզնավար են, Ես կարամ հատիկ հատիկ հորոս հետ, ած է շտաբի պետը, շտաբի պետը, գնդա պետը, ախվեր ճան, ամսնումա ամսի, երեսնը մեկին դեկտեմբերի, կեմ եմ մերտան հետևը, պուրքը, կետնում ած է շտաբի պետը, մեր, մեր, մեկ էլ ռուսի գեներալը, Կյամ եմ մերտան հետևին տանել եմ, պայմանավորում եմ, ասում է հեր ուվոքիներ եմ տինիլու, հեր ուվոքի հետ է տեղ, ռուսի գիլած, ասում է մեկ հինգորին չխարգեց, ասում է հինգոր մեզ ժամանակ տու ասում է տուք ինձ միրոպ է չէ ժամակ լակ տվալ, թորքի գեներալ է ձենանտնանսում, Ասման որ ես կելբաջարը պրելց եմ էլ, տասներեք տարեկան եմ էլ, ականգովուս եմ էլ ասում իրան ձերուս, հեն եմ կոտքորներին կրողմած, ասման
Քանդաջարից միջով բաքու պետք են վաստիվալ 13 տարեկան ամիներ։ Հիմա 33 տարեկան, 43 տարեկան այդ մարդու։ Ինչ եմ ուզում ասեմ։ Սենց կզծրա ասիղը ճրլովին խոսում են, ասեմ հիշում ես էր սահմաննին ասում են։ Այդ նորդացը, ասեմ դես մեզ ուրի ես ճիշտ է։ Մեր զրուցակցի խոսքը չեմ մոնտաժում, որ լսեք եւ դուք ինքներդ էլ զգաք, թե ինչ է շորնողցին զգում։ Իմ համար շատ վտանգավոր էր, երբ ես տեսա, որ հարևանի տանը երեխաներ են, 5 տարեկան երեխան, մտածում է, եթե գնդակը ընկավ սրանց կողմը, այս թուրքերի կողմը, ինչ ուրեմն արձագանք կլինի, ոնց իրանց կպահեն։ Ճիշտ է, ռուսական BTR-ը կանգնած էր զինվորականները, բայց չես իմանա, անկան տեսել է, սրանք իրենց այսպես հանգիստ պահում են, բայց երկու վարկյան հետո հրաման ստանան, անպայման գործողությունների կանցնեն, դրա համար շուրնուղցին զգոն պետք է լինի, և ոչ միայն շուրնուղցին, մենք ճանապարհին որոտանով էինք գալիս, սահմաններին շատ իրանց ադրբեջանի պաստառներ, դրոշներ տեսանք, այդ սիրտը պետք ունենալ, որ տեսնել ու ոչ մի գործողություն չանել։ Ես ինքս չգիտեմ ոնց եմ այս ամեն ինչը տեսել, բայց որպես լրագրող ուզում եմ ձեզ հաղորդեմ, դուք էլ ինքներ տեսնեք և թուրքական աղբյուրներից չօգտվեք, այլ իմանաք, թե ինչ է կատարվում սեփական լրագրողների շուրթերից և աչքերով տեսնեք։ Լավ եղեք, ինչքան որ հնարավոր է, պինդ եղեք, համախմբվենք, չգիտեմ, անտեր երկիրը նորից տերով սարքենք, և այս վիդեոն դուք կիսվեք ձեր սոցիալական ցանցերում, և իմ լրագրողական աշխատանքն էլ գնահատեք, որ ալիքին ավելի շատ դիտումներ բերեք, շարունակություն է լինելու, շորնոխից դեպի կապան ենք գնալու, ինչ որ հնարավոր է այն էլ ցույց եմ տալու թույլատրելիների ուրեմն մեջ, առայժմ այսքանը։